Վարդավար Վարդավարը շատ սիրելի դոն է։ Ան գնշվի հունիս 28-ն օգոստոս 1-ի միջև։ Վարդավար փարը տարբեր բացատրություններ ունի։ Շատեր կհաստատեն, որ Վարդավար փարը կազմված է վարդ չուր և վար սրսկել լվալ փարերեն։ Այդ օր մարդիկ չուր գտապեն իրարու վրա։ Հետանոսական շրջանին այս տոնը նվիրված էր ասխի թիծուհիին։ Ասխիգը նոյ նահաբերի թուստրն է, որ ծնած է չրհեղեղեն ետք։ Ըստ ավանդության, չուր թափելը կապված էր չրհեղեղի հետ։ Գարկնո մասնակետներ կբնթեն, որ տոնը նվիրված էր անահիտ թիծուհիին։ Քրիստոնեության ընդունում են ետք, այդ օրը եկեղեցին կնշե Քրիստոսի պայծառագերբությունը, Քրիստոսի պայծառագերբ հայտնվելը թափոր լերան վրա։ Պայծառագերբությունը կխորհրդանշե մարդու կատարելությունը, որուն կծկտի իր ամբողջ կյանքի ընթացքին։ Ժամանակին այս տոնին հետ կապված շատ սովորություններ կային։ Օրինակ, մինչև Վարդավար խնձոր չէին ուտեր։ Մարդիկ իրարու ծաղիկներ կնվիրեին, աղավնիներ կթրցնեին, աղբյուրներու քով կհավաքվեին ու իրարու վրա չուր կթափեին։ Չուրը կյանքի խորհրդանշանն է, իսկ աղբյուրներու քով հավաքվիլը և խնձոր ուտելը կյանքի շարունակականությունը։ Մինչև այսօր պահպանված սիրելի սովորություններն է իրարու վրա չուր թափելը։ Մարդիկ մեծ խումբերով կհավաքվին ավազաններուն շուրջ կամ աղբյուրներուն քով։ Ծանոթ թե անծանոթ, առանց իրար մենեղվելու կամ չղայնանալու իրարու վրա չուր կթափեն։ Այդ օր չուրով զինված մարդոց մեհերու մնալը անկարելի է։